իհարկե ինձ առաջորդվանից էլ որտեգրեցիք այդ սկզբունքը եւ առաջնորդում ենք հենց այդ սկզբունքով եւ հավասարության եւ ելույթների չսահմանափակման առումով այստեղ մենք չնայած մեր ժամանակի հաշվին այդ ամեն ինչը որոշում կայացնելու, բայց այնուամենայնիվ գնացինք այդ քայլին հաշվելով այս գործի առանձնահատկությունները։ Ես որևէ առարկություն չունեմ, ասենավալին ես կարող եմ ես առաջարկեմ մենք շեղվենք մեր ընդունված պրակտիկայից եւ միջև կորոշենք մեր կողմից այդ նյութերը ուսումնասիրվելուց հետո կորոշենք, այն պետք է դիտենք գործի մասը, չպետք է դիտենք լրացուցիչ նյութերի մասով ես նկատի ունեմ, մենք բաժանենք բոլոր կողմերին, նախորոք բաժանենք բոլոր կողմերին եւ կախվածության մեջ չդնենք մեր որոշումը, հիմա կորոշենք դիտարկել նյութ, կդիտարկենք նյութ եւ ըստ այդ ընդունա դատավորական համապատասխան հետեւանքը, չենք որոշի դիտարկել, արդեն դե այդ առումով որևէ կողմ իրավունք համապատասխան չի լինի։ Հիմա իմ առաջարկությունը այն է, որ ներկայացվի դատախազության կողմից, ներկայացնեք դուք ձեր գրավոր խոսքը եւ դրանից փաստաթղթերը, աշխատակազմին կխնդրեմ անմիջապես կազմակերպել համապատասխան քանակով պատճենահանումը, այդ նաեւ բոլոր կողմերին եւ երրորդ անձին դրանց տրամադրումը, նաեւ դատավորներին, մենք հետո արդեն կհանրադառնանք, եթե պետք է քննարկել եւ այն գործի նյութ դիտարկել այդ հարցը, դա էլ կքննարկենք, եթե չէ, այսպես թե այնպես ինքը ֆորմալ արդեն իսկ համարվում է գործի նյութ, մենք այդ հարցը իհարկե արդեն բաց թողենք, չենք էլ անդրադառնա։ Եթե կարելի է, պարոն Դիլանյան, եթե տրամադրված նյութերը ունեն էլեկտրոնային տարբերակ, պատասխանը առնվազն ունի էլեկտրոնային տարբերակ։ Կոնե այն ինչը, որ պատասխան ունի էլեկտրոնային տարբերակը, կարող է լինել մի դիտարկում պարզապես, պարոն Դիլանյան, քանի որ այն նյութերը, ինչը որ դատախազությունը հիմա ներկայացրել է, գործի նյութ ճանաչելը պայմանավորված է նրանով, որ դատախազությունը այստեղ բանավոր դատականության ընթացքում իր խոսքում որպես խոսք է ներկայացրել, իր դիշ որոշում։ Սահմանադրական դատարանը այստեղ որոշելի չունի նա գործի նյութ է թե ոչ լինելու հանգամանքը։ Օրինակ ներողություն եմ խնդրում ոստիկանությունը, օրինակ իր իհարկե ոչ ամբողջ ծավալով այդ ժամանակահատվածում անդրադարձ կկատարենք, բայց հակերշ նկարագրությունը օրինակ ամսի 10-ին սահմանադրական դատարան տրամադրել էր եւ ինչքան դուք տեղեկացրեցիք, բոլոր կողմերը դա ստացել են արդեն։ Իսկ այս նյութերը որպես կողմ դիմում որպես նյութ ճանաչելու տեսակետից ես ինչքան հասկացա, դատախազություն ներկայացրեց որպես իր դիշքորոշում քիչ նյութերով։ Բարձր դատարան, մինակատարում ուղակի մեր պատասխանի տարբերակը ներկայացվեց այս ձևաչափով, քանի որ մինչև այս պահը, այս պահին էլ դեռևս ընթանում է նյութերի նախապատրաստման գործընթաց, ես նշեցի, դիմումը ստանալու պահից ահռելի ծավալի մոտ 265 դեպքերով հանձնարարվել է ոստիկանության եւ քնչական կոմիտեի տարածքային ստորաբաժանումներին նախապատրաստել նյութեր եւ կատարել ստուգողական գործողություններ։ Դրանք ամեն ժամ ամփոփվում են, ամեն ժամ այս նյութերին ավելանում են նոր փաստաթղթեր, բնականաբար պատասխանի մեջ էլ փոխվում է որոշակի բովանդակություն։ Պատճառը ուղղակի այս պահին ներկայացնելու նպատակը մեկն էր, այս պահի դրությամբ արտացոլելու իրավիճակը մեր պատասխանում եւ կից փաստաթղթերում։ Այո, կից փաստաթղթերը հիմնավորում են մեր բացատրության մեջ նշված բոլոր կոնկրետ դեպքերով եւ հանցատեսակներով նյութերի նախապատրաստման եւ կատարված ստուգողական գործողությունների արդյունքները։ Ես կարծում եմ նաեւ, պարոն Հովանեսյան, միգուցե նաեւ նախապես չեք ներկայացրել ելնելով աննախադեպ ծավալներից։ Նաեւ դա է նկատի ունենալով։ Իմ ամբողջ առաջարկությունը ընդհանրապես գործի նյութեր ներկայացում, պարոն Հովանեսյան, գործի նյութ դիտարկել չդիտարկելու հարցը քննարկենք ներկայացված նյութերին ծանոթանալուց հետո։ Այդ երևի թե ես պարոն Հովանեսյանի ես պատասխանն էի ես կանխատեսում, որ ես դեմ եմ քվեարկել դատախազությանը որպես երրորդ անձ ներգրավելուն, և եթե մյուս մասնակիցների հարցերը ինձ մոտ արդեն պատրաստված էին, հետո ես դրանք այսպես պակասեցնում եմ, ես դեպքում հակառակն է եղել, ավելացվել է, բայց ակնհայտ էր, որ խոսքի մեջ նշվեց, որ կան նյութեր, որոնք այսպես զուտ բանավոր խոսքից ինձ համար հասկանալի չէր, եւ իմ հարցերն էլ կձևավորվեն այդ նյութերին ծանոթանալուց հետո, ուստի քանի դեռ եւ դատարանը, ես առաջի հերթին նկատի ունեմ դատարանը եւ հետո կողմերին, որպեսզի ասենք դրանք ծանոթանան մրցակցային այն ամենայնիվ ապահովելու, դատարանը ինքը խնդիր ունի դրանց հետ ծանոթանալու, իր հարցերը ձևակերպելու, ուստի եթե մենք այդ նյութին ասիկա, որոնքից ներկայացվեց, հա, հիմա չանդրադառնանք, դրանք չհամարենք որ նյութ, ապա դրա վերաբերյալ մենք հարց տալնա դառնում անիմաստ, իսկ առանց ծանոթանալու մենք չենք կարող որոշել դրա վերաբերյալ հարց տալ, թե հարց չտա։
Այսինքն ես առաջարկում եմ այս փուլում քննարկել, դրանք համարել որպես գործինյութ, ես դրանք կողմ եմ, որովհետև դրանք որոշակի ապացուցողական նշանակություն ունեն, այսպես չակերտավոր դրան հետո կանդրադառնամ եւ հնարավորություն տալ կողմերին էլ դրան ծանոթանալ եւ նոր դրանից հետո հարցեր ուղղել դատախարության ներկայացնեն։ Ես դատավորները ինչ կարծիք ունեն առաջարկության որպես նյութ դիտելուց բացի, նյութ դիտել եւ հարցու պատասխանը հետաձգել դատախազության ուղղված։ Եթե խոսքը վերաբերվում է դատավորների կողմից տրվող հարցերին, դեռ կան հարակից պատասխանողներ, որոնք պիտի պատասխանեն, այսպես թե այնպես եւ դատավորները ցանկացած բանին հարցեր են ունենալու, կարող են ունենալ։ Օրինակ ես վերջում եմ տալու, այսինքն ես կապակցությամբ, եթե մենք հատուկ պիտի հետաձգենք դատախազության հարցը պատասխանի փուլը դատավորների համար, դա դրա անհրաժեշտություն չեմ տեսնում, եթե ես հետևյալ առաջարկություն ունեմ, ներողություն եմ խնդրում, մենք իրականում այդ ընդփիչումների շռայլությունը մեզ չեն կարող թույլ տալ, ես հետևյալ առաջարկություն ունեմ, որ կարծում եմ հայտարումով մենք ոչ հավասարությունը խախտելու խնդիր կունենանք, ոչ որևէ այլ խնդիր կունենանք այստեղ։ Ես առաջարկում հետևյալ փոփոխությունը կատարել այդ պարագայում մեր հետագա աշխատանքի, այո, լսել բոլոր հարակից պատասխանողներին հիմա, իսկ բոլոր հարակից պատասխանողների ելույթները լսել, այդ ընթացքում աշխատակազմը կբազմացնի, ես ինչպես հասկացա, բավական ծավալուն նյութ է, կբազմացնի նյութը, կբաժանի կողմերին, մենք զուգահեռ կարողանանք փորձենք ծանոթանալ այդ թվում նաև ընդփիչումները օգտագործելով, իսկ ժամանակն էլ չի տուժի, արդյունավետ կկազմակերպի նաև դատական պրոցեսը, եթե մենք շարունակենք լսել հարակից պատասխանողներին, նոր հետո հարցերը արդեն ուղղել բոլոր հարակից պատասխանողներին։ Ինչ կարծիք եք։ Մենք ինքներս էլ անկեղծ ասած, այս պահին չտեսանք, որտեղ են նոր եղավ, այնպես որ դուք կարող եք պատասխանել, քանի էջի մասին է խոսքը։ 1000։ Եվ ո՞նց ենք պատկերացնում։ Լավ, եկեք ամեն դեպքում այսպես պայմանավորվենք, հնարավորությունը տանք եւ տեսնենք ինչ կստացվի այդ ամենից, բայց համեցեք, պարոն։ Անկեղծորեն ասած, ես չեմ կարծում, որ այդ 1000 էջերն էլ ընդհանրապես նյութեր են, որոնք առնչվում են այս գործին։ Ուսից միջնորդում եմ դատարանին, չընդունել այդ նյութերը որպես այս գործի հետ առնչություն ունեցող նյութ։ Պատկերացնենք մի պահ, որ դատախազությունը հարուցել է 10000 քրեական գործ, 10000-ն էլ պատիվ ունեմ դաշինքի, որ ոչ ոք ուրիշի վրա չմտածի, ու բերեց այդ նյութերը։ Ես կարծում եմ, այդ նյութերը ոչ մի դերակատարում մեր քնվող գործի հետ կապված չունեն, որովհետև ինչի մասին ենք մենք խոսել, եւ ես առաջարկում եմ հենց այդ մասին անդրադառնալ։ Ինչ են ասել դիմող կողմերը, մասնավորապես մենք։ Մենք ասել ենք, որ ապօրինի է եղել ձերբակալումը, ակնհայտ ապօրինի, դատախազությունը պետք է դրան արձագանքեր, չի արձագանքել։ Հիմա լրիվ մնացած նյութերը ոչ մի ապացուցողական նշանակություն չունեն, ու ես այդ 1000 էջի մեջ փնտրեմ, գտնեմ, թե այդ որ մի միտքն է, որ ես պետք է հարցտամ, կարծում եմ ճիշտ չէ։ Իրական չէ, ես հասկանում եմ, իրատեսական էլ չէ, դրա համար իմ առաջարկությունը հետևյալն էր. այնուամենայնիվ թող բաժանվի նյութերը, դատավորները ուսումնասիրեն, այո, դատավորները ուսումնասիրեն նյութերը եւ իրենք իրենց համար յուրաքանչյուրը կայացնեն այդ որոշումը, գործի նյութ կարող են դիտվել, չեն կարող դիտվել, նոր միայն հետո դա դրամադրելու հետ կապված առնվազն էլեկտրոնային տարբերակը, ես կարծում եմ, որևէ խնդիր չի, աշխատանքի կազմակերպման հետ էլ կապված, ես կարծում եմ, հարակից պատասխանողներին շարունակել լսել հայտարարումը որևէ կերպ, որևէ իրավունք ոչ կհամապատասխանի որևէ կողմի, ոչ էլ կխոչընդոտվի։ Կարելի է բարձր դատարան։ Մենք կարող ենք որպես կողմնորոշիչ, պարոն Հարությունյանի դիտարկումը շատ տեղին էր, որովհետև կա դիմումատու, որի վերաբերյալ այդ ամբողջ թղթակցության մեջ կա ընդամենը 1-2 փաստաթուղթ, կա դիմումատու, որի վերաբերելի թղթակցություն, ասենք, մի քանի 100 էջը, ասենք, օրինակ, Զարթոն կուսակցության կողմից նշված գրանցամատյանների փաստի արդիվ նախապատրաստված նյութերով կամ կատարված ստուգողական գործողություններով մի քանի 100 էջ է։
դա կարող է զարթոն կուսակցությունը ուսումնասիրել, բայց այն կոնկրետ դեպքերը, որոնցով դիմումատուներն իրենց դիմումների մեջ հստակ ֆիքսել են, այդ դեպքերով մենք ունենք դատավարական փաստաթղթեր, մենք մեր թղթակցության մեջ կարող ենք հստակ նշել դրանց տեղերը, որպեսզի նաև որպես կողմնորոշից բարձր դատարանի դատավորների համար պարզ լինի, թե առավելապես որ մասին պետք է ուշադրություն դարձնել։